Որքան հայրերս ծախողակ են պետություն կառուցելու գործում, այնքան էլ հաջողակ ենք պետություններին կայսրություններին ինտեգրվելու եւ դրանց կազմում դրսեւորվելու փորձառության մեջ։ Այս խոսքերի մեջ հիգնանք չկան դامنը գործունենք ճոր վիճակագրության հետ։ Այս շարքի շուժանակներում մենք արդեն խոսել ենք Թեոդորոս Շտունը եւ արաբական խալիֆայության փոխաբերությունների մասին։ Հերատես եւ պրագմատիկ այդ գործի չընտրելով արաբական տիրապետությունը Հայաստանին վերածնվելու եւ վերականգնվելու մասնակին հնարավորություն տվեց։ Ռշտոնո քաղաքական տյան հիմքի վրա Հայաստանը պահպանեց իր ինստիտուցիոնալ կառույցը, համագործակի շարունակականությունը եւ ի վերջո աշխարհակաղաքական պաստավոր իրադրության պայմաններում բակրատդների գլխավորությամբ վերջին հրճակեց իր անկախությունը։ Առաջին հայացքից իհարկե տարօնակ է թե ինչու ենք մենք խորտային հայաստանի ղեկավարներից մեկի Ալեքսանդր Միասնիկյանի մասին այս շարքը սկսում վաղ միջնադարից։ Իրականում զարմանալի ոչինչ չկա, քանի որ ըստ էության Թեոդորոս Ռշտունին մեջ դիտարկվում է Միասնիկյանի միջնադարյան նախատիպը։ Երկուսի արչեվը լծված է եղել նույն առաջադրանքը, իհարկե պատմական տարբեր ժամանակաշրջաններում եւ հասարակարքերում։ Իսկ առաջադրանքը հետեւյալն է՝ պահպանել Հայաստանը ինչ կարգավիճակով էլ այն լինի։ Եթե հագիր փորձենք ներկայացնել ապա 1920-21 թվականներին Հայաստանն ապրում էր իր պատմության ամենածանր շրջապողներից մեկը։ Նույնիսկ ավելի ցաներ, քան ներկայիս մեր դրությունը։ Հայաստանի առաջին հանրապետությունը ցանրագույն պարտություններ գրել Թուրք-հայկական պատերազմում, կործրել էր Կարսը, Արդահանը, Սուրմալուն, Աเล็กซանդրապոլը, ստիպտված լինելով ստորագրել Աเล็กซանդրապոլի նվաստացուցիչ պայմանագիրը։ Մյուս կողմից էլ բոլշևիկներն էին ներխուժել Հայաստան Զանկի Սպառնալիկով, ինչպես նաև Թուրքերից ֆրկելու շանտաժով բռնազավտել իշխանությունը։ Ահա իսկսի ցաներ եւ ողբերգական իրավիճակում թուրք-բոլշևիկյան հարվածների ներքո Հայաստանը խորտանացավ։ Թվում է թե այս ամենից հետո Հայաստանը որպես օրգանիզմ պետք է մահանար կամ էլ փոխակերպվեր թաթարսփրանի նման ինչ-որ սուբյեկտի հիմա մոտ նորաձևը։ Այսինքն մնար որպես տարածք, տարտամ անբովանդակ եւ անմարմին, տարալուծվելով բոլշևիկյան միացույց եւ միաձև ամբողջատիրության մեջ։ Միգուցե հիմա անհավատալի թվա, բայց այս ժամանակ ավելի քան հնարավոր ու իրագործելի սցենար կարող էր լինել։ Հենց այս համատեքստում է կարևորվում Միասնիկյանի կերպարը, որն իր գործողություններով եւ քաղաքականությամբ կործանված, մասնատված ու կազմականդված սովետական ֆորտպոստին հոգեվոր հայրենիքի բովանդակություն տվեց։ Հենց սրանում է Միասնիկյանի ամենամեծ ճարրայությունը երկար ժամկետյան համատեքստում։ Իսկ մնացյալը կարճ ժամկետ են ու քննարկել, ի քան որ սովետական հերթական ռազմակայանը գրաված Հայաստանը սահուն կերպով ինտեգրվեց գայսրության կյանքին, բայց միևնույն ժամանակ պահպանեց իր դիմագիծը, այլ ավելի հարստացավ եւ գայացավ դառնալով այն հիմքը, որի վրա գայում վեր բարձրացավ Հայաստանի երրորդ հանրապետությունը։ Առանց այս օրգանական շղթայի արծանագรรม մենք կորցնում ենք մեր շարունակականությունը՝ հայկական մարս առաջին հանրապետություն, խորտային Հայաստան եւ երրորդ հանրապետություն։ Գոսելով Միասնիկյանի մասին առաժեշտը նկատել, որ նա բավականին լուրջ քրտությանբ, ղաղակական ուսակցական եւ պետական գործիչ էր։ Սովորել էր Լազարյանջը Մարանում, ինչպես նաեւ Մոսկվայի պետական համալսանի իրավագիտության ֆակուլտետում։ Դերևս ուսանողական տարիներից հեղափոխական գործնություն է ծավալել հարելով բոլշևիկներին։ Մասնակցել է 1905 թվականի ռուսական առաջին հեղափոխությանը։ Միասնիկյանի կարիերայի բարձունքը պետք է համարել 1917 թվականի հոկտեմբերյան հեղաշրջումից հետո, որնա դիմավորեց ռազմաճակատում։ Այդ ընթացքում նա որպես կուսակցական գործիչ ստանձնում է սովետական բանակի արեմության ռազմաճակատի ղեկավարությունը, ինչպես նաև վճռական դերակատարություն է ունենում Բելարուսում խորտային ղարքերի հաստատման գործում։ Այսինքն Միասնիկյանը խորտային Բելարուսի հիմնադիրներից մեկն է նաև։ Բելարուսում, Մոսկվայում եւ Կարմիր բանակում ղեկավար աշտոններ զբաղեցնելուց հետո 1921 թվականին Միասնիկյանը գործող Խորտային Հայաստան դառնալով նրա ժողկոմ Խորի նախակահ։ Դրանից ազատ Միասնիկյանը նաեւ Անդրկովկասյան տարածաշրջանի ԽՄԿԿ առաջի քարտուղարի տեղակալներ։ Հիշենք, որ այդ ժամանակ Անդրկովկասի երեք հանրապետությունները՝ Հայաստանը, Ադրբեջանը ու Վրաստանը միավորված էին Անդրկովկասի Խորտային Ֆեդերատիվ Սոցիալիստական Հանրապետության մեջ։ Стаտնելով Խորհրդային Հայաստանի ղեկը Միասնիկյանի աշճեվ ցանրագույն խնդիր էր դրված հաղթարել Փետրվարյան ապստամբության հետևանքներն ու փորձել անարյուն չհեզոկացնել Սյունիկում ձևավորvast իմադրությունը։ Հիշեցնենք, որ այս փուլում Կարեգին Նժդեհի գլխավորությամբ Սյունիկում հիմնադրվել էր Լեռնահայաստանը, որի առաջնային նպատակն էր բացառել երկրամասի միացումը Խորհրդային Ադրբեջանի։ Իվերջո Միասնիկյանի ջանքերով Նժդեհի խոհեմությամբ բանակցությամբ Հաջողվում է մի կողմից կանխել նոր արյունահեղությունը եւ երաշխավորել Սյունիքի խորտային Հայաստանի անկախտելի մասլինելը։ Ծանրագույն այս մարտահրավերների հաղթարմուց հետո Միասնիկյանը լծվում է երկրի սոցիալ-տնտեսական կյանքի վերականգնման, քաղաքացիական գործին, ինչը ցեղասպանության արյունալի պատերազմների միջով անցած ժողովրդի ծեր եւ ամենահիմնականագանկ ալիքներ։ Այդ բային անկախության համար անկարող ժողովրդին դատար էր պետք վերականգնվելու եւ նոր ռակներով դուրս զորվելու։ Ահա Միասնիկյանը ապավում է այդ պատմական դաթարը, ինչով էl բացադրվում է, է նրա կողմից հանրային ակնաչանքն ու հարգանքը։ Փաստացի Միասնիկյանի մտաղածմամբ Սովետական Հայաստանը զուտ ռազմական եւ տնտեսական կենտրոն լինելուց առ փոխակերպվեց հայկականության հիմնական կենտրոնին։ Նրա նախաձեռնությամբ եւ հราวերով խորտային Հայաստան տեղափոխվեցին արվեստի եւ գիտության նշանավոր գործիչներ, մտավորականներ, տարբեր ոլորտների մասնագետներ՝ Թամանյանը, Սպենդարյանը, Աճարյանը եւ այլք։ Իսկ ինքնան արևելյան Հայաստանը չդիտարկվեց որպես օկուպացված եւ կորսված բնակավայր հայրենիք։ Անթագարակը, դրանում զեւավորվեց հենց այն քաղաքական միջավայրը, որը վերարտադրեց եւ շարունակականություն ապահովեց։ Հայաստան պրոյեկտ, որ ասելով խորտային ամբողջատիրության ստալինյան բռնաճնշումների արյան միջով 1991 թվականին հրճակեց իր անկախությունը։ Միասնիկյանը ծնվել է 1925 թվականի մարտի 22-ին ավյոթային հոսակցությունները շրջանառվում, որ նրա ողբերգական մահվան հետևում կանգնած է Բերյան, ինչը ամենևինը չպետք է ծածկի